Ողջույն, փոքրիկ բարեկամ։ Փախուստ դեպի Եգիպտոս։ Հերովդես թագաւորը չէր մոռացել Բեթղեհեմում ծնված թագաւորի մասին մոգերի ասածը։ Նա չէր ցանկանում իր երկրում մեկ այլ թագաւոր ունենալ, ուստի երբ տեսաւ, որ մոգերը չվերադարձան, որոշեց զինվորներ ուղարկել մանկանը սպանելու։ Այդ ժամանակ Աստված Հովսեփի մոտ մի հրեշտակ ուղարկեց, որը հայտնվեց նրա երազում եւ ասաց. «Իսկույն վեր կաց, վերցրու մանկանն ու նրա մորը եւ նրանց հետ փախիր Եգիպտոս, որովհետեւ Հերովդեսը ցանկանում է սպանել մանկանը»։ Այդ ժամ գիշերվա կեսին Հովսեփը վեր կացավ եւ մանկան ու Մարիամի հետ փախավ Եգիպտոս, որտեղ նրանք մնացին այնքան ժամանակ, մինչեւ Հերովդեսը մահացավ։ Մի գիշեր էլ հրեշտակը հայտնվեց Հովսեփին եւ ասաց. «Վեր կաց, վերցրու մանկանն ու նրա մորը եւ վերադարձիր Երուսաղեմ։ Ովքեր ցանկանում էին մանկանը սպանել, արդեն մահացել են»։ Այդպիսով Հովսեփն ու Մարիամը Հիսուսի հետ վերադարձան Երուսաղեմ եւ հաստատվեցին Գալիլեայի Նազարեթ քաղաքում, որտեղ էլ Հիսուսը մեծացավ։